Ընդդիմադիրներ, հեռացեք, պարտվացեք, Արթուր Բաղդասարյանի չափ բարեխիղճ եղեք, ինչքան մերժի ժողովուրդը ձեզ, Նորայր Նորիկյան։ Factor TV-ի զրուցակիցը Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանն է։ Պարոն Նորիկյան, բողոքի ակցիաներ իրականացնող ընդդիմությունն իշխանություններին մեղադրում է Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու դավաճանության մեջ, թե իբր նրանք սպասարկում են թուրք-ադրբեջանական օրակարգը ցանոթացել եք նրանց ծրագրին, ինչով են տարբերվում իշխանություններից և որն է ձեր ղեկավարած ուժի այլ ընտրանքային առաջարկը։ Ցավոք փողոցի ընդդիմության և իշխանության միջև բանավեճի որակն ինձ մոտ տագնապ է առաջացնում, թեկուզ միայն այն պատճառով, որ այդ ուժերն ունեն լեգիտիմություն այսօր ժողովրդի կողմից ստացված մանդատի ուժով պատասխանատվություն են կրում մեր հայրենիքի բնականոն գործունեության անվտանգության համար։ Պետք է չմոռանանք թե իշխանության պատասխանատվության, թե խորհրդարանական ընդդիմության պատասխանատվության մասին, բայց իշխանության և խորհրդարանական ընդդիմության պատասխանատվության չափաբաժինները հավասարազոր չեն, չէ՞։ Իհարկե հավասար չեն, յուրաքանչյուրը յուրովի իր ստացած մանդատին համապատասխան պատասխանատու է այսօրվա իրավիճակի համար, այդուհանդերձ ինձ համար տարօրինակ է, երբ այս վերջին 20 օրում խորհրդարանական ընդդիմության բողոքում հայտնվելուց հետո չի բերվել ռազմավարական բնույթի առանձնահատկություն կամ տարբերություն Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի վերաբերյալ, որը կառանձնանա Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից կամ նրա բերած փաստարկներից։ Ասում են, թե իրենք լարում են այս իշխանությանը, հետո գալիս են իշխանության, իրենք ուժեղացնում են բանակը եւ տարբեր բաներ, բայց ոչ ոք չի պատասխանում այդ հարցին։ Բանակն ուժեղացնելուց հետո ինչ են անում, հարցակվում են Ադրբեջանի վրա, հետ են բերում Շուշին եւ Հադրութը։ Հոյդեից Գեղամ Մանուկյանն ասել է, որ մտադիր են հետ բերել Շուշին և Հադրութը։ Գեղամ Մանուկյանն ու իր կուսակցությունը պետք է երկու հարցի պատասխանեն, ինչպես և ինչ միջոցով են հետ բերում, և 20 տարի իշխանություն լինելով ինչպես չեն լուծել Արցախի հարցը։ Թող ազնվորեն պատասխանեն, ես ուզում եմ ուշադրություն դարձնել հոգեբանականը հաբեկչության վրա, ամբողջ խորհրդարանական ընդդիմությունը, որ այսօր հայտնվել է փողոցում մեր ժողովրդի մոտ քարոշչություն է իրականացնում, ոչ թրքացմանը Հայաստանն առանց Թուրքի, իրենք հանդես են գալիս այս դիրքից։ Ես համարում եմ անծրագիր, անբովանդակ, անորակարգ, անառաջնորդ խմբավորման գործունեություն սինքարոշչության տիպիկ դրսևորում մեր ժողովրդի նկատմամբ։ Այստեղ մի առանձնահատկություն կա։ Ես դիմում եմ մեր ժողովրդին, նրա իմաստնությանը և ողջամտությանը, որ հերիք է մեր ժողովրդին խափեն։ Այ որ օրը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Հոյդան կդիմեն Ռադանախագահին և քաղաքական վերնախավին և նրանց կմեղադրեն թրքամ այդ քաղաքականություն վարելու մեջ, ես այդ օրը կգոռամ «Բրավո, ուրա»։ Ինչու պիտի ՀՀ ընդդիմությունը Վլադիմիր Պուտինին մեղադրի թրքամետ քաղաքականության մեջ, որովհետև վերջին տասնամյակում ՌԴ քաղաքական վերնախավը ամենաշատ թրքամետ ադրբեջանամետ քաղաքականությունն է իրականացնում, և այդ առումով ես ՌԴ-ին չեմ մեղադրում։ Իրենք իրենց պետության շահերին համապատասխան քաղաքականություն են վարում, իրենց շահերին համապատասխանում է Թուրքիայի հետ նորմալ ռազմավարական բնույթի հարաբերություններ ունենալը, և վարում են այդպիսի քաղաքականություն։ Հիմա ինչ են ուզում այդ մարդիկ, ինչ են քարոզում այս ժողովրդին։ Մեր ժողովուրդը պետք է դառնա հակաթրքությամբ տոգորված ազգ, թե Հայաստանի Հանրապետության պետ շահերով առաջնորդվող քաղաքացիներ։ ԱՄՆ-ն սկսել է Գագիկ Խաչատրյանի ընտանիքի Լոս Անջելեսի առանձնատունը բռնագանձելու գործընթացը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Արդարադատության նախարարությունը սկսել է Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանին պատկանող Լոս Անջելեսում գտնվող շքեղ առանձնատան բռնագանձման գործընթացը։ Այս մասին հայտնում է ԱՄՆ արդարադատության նախարարությունը։ Առանձնատունը, որը ունի գրեթե 2800 քառակուսի մետր մակերես, գտնվում է Լոս Անջելեսի Հոլմբի Հիլս թանկարժեք թաղամասի South Mapleton Drive փողոցում։ Առանձնատունը գնել էին Խաչատրյանի որդիները Արտյոմ և Գուրգեն Խաչատրյանները։ ԱՄՆ-ն համապատասխան մարմինները առանձնատան հետ կապված գործընթացը սկսել են Հայաստանի ազգային անվտանգության ծառայության և գլխավոր դատախազության դիմումների հիման վրա։ Ըստ ԱՄՆ արդարադատության նախարարության հաղորդագրության, առանձնատունը ձեռք է բերվել Հայաստանում կոռուպցիոն սխեմայից ձևավորված եկամուտներով։ Ըստ հաղորդագրության, 2007-ի Կալիֆոռնիայի կենտրոնական շրջանի դատարանում ԱՄՆ արդարադատության նախարարությունը ներկայացրել է հայց, հայտնելով, որ գործարար Սեթրա Կարուսամյանը Խաչատրյանին և նրա ընտանիքին ավելի քան $20 million կաշառք հետվել իր բիզնեսի նկատմամբ բարենպաստ հարկային վերաբերմունքի դիմաց։ Ամերիկյան ABC 7 հեռուստաընկերության անդրադարձը։ Քրեական այս գործը Հայաստանում հարուցվել էր 2020-ին։ Գագիկ Ծառուկյանին պատկանող մուլտիգրուպի գլխավոր տնօրեն Սեթրա Կարուստամյանը, ըստ ազգային անվտանգության ծառայության, ավելի քան $22 million էր տվել Խաչատրյանին իր առևտրային կազմակերպությունների համար խոչընդոտներ չստեղծելու համար։ Գումարը, ըստ ԱՄՆ արդարադատության նախարարության, ուղղվել էր Լոս Անջելեսում առանձնատան գնմանը։ Առանձնատունը ներկայում վաճառքի է հանված $63.5 million։ Հաղորդագրության համաձայն առանձնատան հետ կապված գործարքը հետաքննվել է Հետաքննությունների Դաշնային Բյուրոյի Եվրասիական կազմակերպված հանցավորության դեմ պայքարի խմբի և ԱՄՆ մարշալների ծառայության կողմից։ ՀՀ գլխավոր դատախազությունը և ազգային անվտանգության ծառայությունը ցուցաբերել են առանցքային օգնություն։ Գործը քննվում է գողապետության ակտիվների վերականգնման նախաձեռնության շրջանակներում, այն հիմնվել է Կոնգրեսի կողմից և նպատակ ունի խթանել ԱՄՆ կառավարության հանձնառությունը, պայքարելու օտարերկրյա կառավարությունների կոռուպցիայի դեմ և ծառայելու ԱՄՆ ջանքերին, բացահայտելու և վերականգնելու գողացված ակտիվները, բռնագրավելու կոռուպցիայից ստացված եկամուտները, անհրաժեշտության և հնարավորություն
հնարավորության դեպքում վերադարձնելու գողացված ակտիվները կամ հասույթները կոռուպցիոն գործողություններից տուժած երկրի։ Գագիկ Խաչատրյանի որդիները Galaxy Group-ի հիմնադիրներն են, ընկերությունների խումբը ներառում է հեռահաղորդակցության օպերատոր Ucom-ը, Chronograph-ը և Time ժամացույցների խանութների ցանցը Megafood և Megasport ընկերությունները, Երևան Մոլ առևտրի և ժամանցի կենտրոնը։ Ստեղծեիք։ Եվ ձեր ընկեր Պուտինի հետ միասին բարի դրացական լավ հարաբերություններով հզարացնելով Արցախը լիներ հայկական եւ Արցախի այն տարածները, որոնք որ Չակերտավոր Մսրամելիք Ալիևը օկուպացրել է 44 օրյա սանձազերծված պատերազմի ժամանակ, յետ վերադարձնեիք։ Ես էլ պատրաստ եմ որպես 44 օրյա պատերազմի անմահացած հերոս, Արցախի ազգային հերոս գնդապետ Սերգեյ Շաքարյանի որպես զինվոր գալ միանալ ձեզ եւ պայքարել հանուն Արցախի եւ լինել հանուն հայ հայկական մնալու համար։ Աշխարհաքաղաքական այս իրավիճակում կարծում եմ ես, որ պետք է մենք անկողմնակալ մնանք եւ փորձենք ամեն ինչ անենք այս աշխարհաքաղաքական ձևավորվող իրավիճակին մեզ հեռու պահենք բոլոր թոզուբոհից։ Իմ կարծիքը մեկն է, այս աշխարհաքաղաքական իրավիճակներին եւ միջազգային աշխարհաքաղաքական հարաբերություններին ու նաեւ ռուս-ուկրաինական պատերազմական այդ իրավիճակներին հետեւելով ես կարծում եմ մեր նպատակը մեկն է, որպեսզի չընկնենք աշխարհաքաղաքական այդ իրավիճակների ոտատակ։ Եվ կարծում եմ, որ այսօրվա իրավիճակում մեզ հարկավոր է ոչ թե ուղղակի ազգը մասնատել բաժանել մի քանի մասերի, այլ ազգը համախմբել մեկ գաղափարի շուրջ, համախմբում եւ նորից եմ կրկնում, մեզ հարկավոր է ոչ թե ազգը բաժանել մի քանի մասերի ու այսօրվա դրության պահանջել սրա նրա հրաժարականը, այլ նստել մեկ սեղանի շուրջ ու քննարկել ինչպես կարելի այս իրավիճակներում դուրս գալ այս իրավիճակից, եթե իհարկե այդ պայքարը ցանկացած պայքար իշա Սուրբ Հողի է, հայրենիքի է, հայապահպան է, ազգապահպան է, այդ իսկ պատճառով ես կարծում եմ համայն հայ ազգը, համայն հայ ժողովուրդը պետք է համախմբի մեկ գաղափարի շուրջ։ Իսկ այդ մեկ գաղափարը դա զբաղվել հայապահպան, ազգապահպան գործողությամբ։ Իսկ երբ հետ եմ գնում եւ ուսումնասիրում եմ վերջերս Պուտին Փաշինյան հանդիպումի կնքած փաստաթղթից, ինձ համար պարզ է դառնում, որ Ռուսաստանում առաջարկվել է Միութենական պայմանագրի փաստաթուղթ, որից հրաժարվել է եւ կնքել են մի քանի կետերից բաղկացած փաստաթուղթ, եւ այս պայդրությամբ Ռուսաստանը
հաշտության չգնալով նրան, որ չեն կարողանում այս իշխանությանը հետ կնքել այն փաստաթուղթը միութենական, դրա համար հիմա այս պայրությամբ 5-րդ ռուսական Շարասյան միջոցով փորձում է ամեն գնով ճնշում գործադրել, որպիսի կնքվի միութենական պայմանագիրը, որով Հայաստանը դարձնել Ռուսաստանի կազմ, որին, որ կարծում եմ, այն էլ այս իրավիճակում, եւ նաեւ երբ որ հետ են գնում 41-ից 45 թվականների պատերազմը, եւ հաշվի առնելով, թե ինչքան զոհ ենք ունեցել 41-45 թվական հայրենական միֆ պատերազմի ժամանակ, կարծում եմ մենք պետք է մեզ հեռու պահենք եւ մեր երկիրը թույլ չտանք, որպիսի գնա եւ ընկղմվի այդ իրավիճակներին եւ դառնա որևիցե Ռուսաստանի կամ որևիցե այլ երկրի կազմում լինի։ Եվ կարծում եմ, որ մենք համայն աշխարհի հայ ազգով պետք է համախմբվենք, պետք է դառնանք մեր բռունցք եւ զբաղվենք հայապահպան գործով։ Ոչ մտածենք ռուսամետ, ոչ արևմտամետ, այլ մտածենք իշխա մեր պետության, մեր ժողովրդի, մեր